Եվ վերջում հարգելի հարազատներ, դուք ավելի հարազատ եք դարձել, իսկ ան շատ ավելի ուրիշ բարեկամներ, քանի որ մեր այդ բախտը մեզ զորացրել է, մենք պետք է միջև վերջ տանենք մեր պայքարը, բոլորս արդեն գիտենք շատ բանա խոսացված, շատ բանա ասված, ու կարելի է շատ ավելի շատ բաներ ասել, բայց արդեն եկել է գործելու ժամանակը, և այստեղ միայն խոսքերով բավարարվել արդեն մեզ չեն ների, մեր զավակները իրոք չեն ների, և մենք գործ ունենք մեր պարտն ենք համարում գալիք սերունների համար, որ ասենք մեր ալիքը, մեր ասացը արդարա, մեղավորը պետք է պատժվի, որպեսզի առաջիկայում նման հարցագործություններ չլինեն։ Շնորհակալություն։